հատուկ դասարան սերիալից հայտնի Վիկան պարծվում է Էվելինա Շահինյանի թոռնուհին է։ 23-ամյա Էվելինա Շահինյան կրտսերը ընտանիքի մյուս անդամների օրինակով նույնպես ընտրել է ճանապարհը դեպի թատրոն։ Սկզբում սովորել է Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտում, իսկ արդեն 1 տարուց ավել է, ինչ Երևանի Հրաչյա Ապլանյանի անվան դրամատիկական թատրոնում աշխատում է որպես դերասանուհի։ Լինել Շահինյանի թոռնուհին չափազանց պարտավորեցնող է։ Ինստիտուտ կամ թատրոն ընդունվելիս առաջին մտավախությունս այն էր, որ հանկարծ չասեին. Էվելինայի թոռնուհին այդքան էլ ավելի չէ։ Իմ ամենամեծ վախը դա էր, որ տատիկի անունը բարձր պահեմ։ Անուն ազգանունս միանգամից մատնում է իր հետ ունեցած կապս։ Հաճախ ներկայանալիս ազգանունս չեմ ասում։ Թատրոնում ընդունելության ժամանակ հարցրեցին՝ թոռնուհին ես, պատասխանեցի՝ ոչ։ Կողքից ասացին՝ ուր անում ես, հա տատիկիդ։ Այս մասին Bravo.am-ի հետ զրույցում նշել է Էվելինան։ Տատիկի և հորաքրոջ հետ նույն թատրոնում աշխատելը, ասում է, հեշտ է։ Ընտանիքս շատ է աջակցում, թիկունքիս է։ Մեծացել եմ թատրոնում, որտեղ հիմա աշխատում եմ, բայց երբ ընդունելուց հետո առաջին օրեր գալիս էի փորձերի, մի տեսակ կաշկանդված էի զգում։ Երազանք է տատիկի հետ նույն բեմում լինելը, չնայած այդ դեպքում վախ կլինի ու պատասխանատվության ահռելի զգացում։ Թատերական ինստիտուտում կուրսխեքս թատրոնի ռեժիսորն էր, հետո եկա թատրոն ու մասնակցեցի լսումներին։ Բամբասանքներն ու խոսակցությունները շատ են, որ թատրոնում մտնոլորտը վատն է։ Նորեկներին չեն աջակցում, բայց արդեն 1 տարուց ավել է այստեղ եմ ու նման բան չեմ տեսել։ Հակառակը զգացել եմ դերասանուհիների աջակցությունը, որոնց փոխարեն ներգրավում էի ներկայացման մեջ որպես երկրորդ դերակատար։ Մեր թատրոնը շատ ջերմ ու տակուկ ընտանիք է, այսպես է արտահայտվում Էվելինան։ Խոսելով հեռուստաէկրանների և թատրոնի մասին, Էվելինան նշել է՝ «Իմ հիմնական ուղղությունը թատրոնն է»։ Հեռուստաընկերություններում էլ առհասարակ կասինգների չէի մասնակցել։ Առաջին անգամ, երբ դիմեցի, 4 աղջիկը գլխավոր դեր կան։ Ես կասինգի փուլերի ընթացքում փորձել էի 3-ինը, բայց ասացին, հաստատվել եմ 4-րդի դերում։ Շատ զարմացա, հետո կերպարը շատ սիրեցի։ Այն ընդհանուր գծեր ունի ոչ թե ներկայիս, այլ 8 տարի առաջվա Էվելինայի հետ։ Շատ էի վախենում, երբ առաջին անգամ ինձ պետք է տեսնեի հեռուստաէկրանին ու ընթացքում հասկացա, ինչը պետք է շտկեմ։ Դերասանի աշխատանքը երբեք չի կարող ինչ-որ մի տեղ կանգ առնի։ Որն է բարդ, որն է հեշտ, չեմ կարող ասել, երկուսն էլ կախված են հոգու, էմոցիաների, դրանց արտահայտման և զգալու մեջ։ Հեռուստահաղորդավար լինելն էլ իմ մեծ երազանքն է։ Սերս միշտ է եղել դեպի հեռուստատեսություն և հեռուստահաղորդավարների մասնագիտությանը ծանոթանալուց հետո հույս ունեմ մի օր ինձ կտեսնեմ նաև այդ դերում, ասում է Էվելինան։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։